Ավետարան ըստ Հովհաննէսի գլուխ 15-րդ։ Այս եմ ձեզ պատուիրում, որ սիրէք միմյանց։ Եթէ աշխարհը ձեզ ատում է, իմացէք, որ նախ ինձ է ատել։ Եթէ այս աշխարհից լինէիք, աշխարհն արդէն որպէս իրենը ձեզ սիրած կը լինէր։ Բայց որովհետեւ այս աշխարհից չէք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարհից, դրա համար աշխարհը ձեզ ատում է։ Յիշեցէք այն խօսքը, որ ես ձեզ ասացի, թէ ծառան մեծ չէ, քան իր տէրը։ Եթէ ինձ հալածեցին, ապա ձեզ էլ կը հալածեն։ Եթէ իմ խօսքը պահեցին, ապա ձերն էլ կը պահեն։ Բայց նոյն բաները ձեզ պիտի անեն իմ անուան համար, որովհետեւ չեն ճանաչում նրան, ով ինձ ուղարկել է։ Եթէ ես եկած եւ նրանց հետ խօսած չլինէի, նրանք որեւէ մեղք ունեցած չէին լինի, բայց հիմա իրենց մեղքի համար ոչ մի արդարացում չկայ։ Ով ինձ է ատում, ատում է եւ իմ Հօրը։ Եթէ ես նրանց մէջ արած չլինէի այն գործերը, որ ուրիշ ոչ ոք չարեց, նրանք որեւէ մեղք չէին ունենայ, բայց այժմ տեսան գործերը եւ ատեցին թէ ինձ, թէ իմ Հօրը։ Եւ այդ նրա համար, որ կատարուի նրանց օրէնքում գրուած այն խօսքը, թէ առանց պատճառի ինձ ատեցին։